Պաշտոնական այցով մեր երկրի ժամանած Չեռնոգորիայի նախագահ Միլո Ջուկանովիչի գլխավորած պատվիրակությանը հյուրընկալել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Չեռնոգորիայի նախագահի հետ առանձնազրույցից հետո ազգային ժողովի նախագահը խորհրդանշական է համարել նրա այցը, հիշեցնելով, որ 16 տարվա դիվանագիտական հարաբերություններից ի վեր սա բարձր մակարդակի առաջին այցն է Հայաստան։ Կողմերը քննարկել են երկկողմ փոխգործակցության շրջանակը, մեծ դեր հատկացնելով միջխորհրդարանական կապերին։ Օրենսդիր մարմինների միջև արդյունավետ և շարունակական երկխոսությունն առաջնահերթություն է դիտարկվել, ինչին մեծապես նպաստելու են խորհրդարանական բարեկամական խմբերը։ Զրուցակիցների ուշադրության կենտրոնում են եղել ԵՄ-ի հետ համապարփակ համագործակցությունը, ակցիոնը տարածաշրջանի անվտանգության եւ երկարատև խաղաղություն հաստատելու հիմնահարցերը։ Խոսելով հետ պատերազմյան իրավիճակից, Ալեն Սիմոնյանը կարևորել է միջազգային գործընկերների գործուն աջակցությունը դեռ չլուծված մարդասիրական խնդիրների հանգուցալուծման հարցում։ Միլո Ջուկանովիչը նկատել է, որ հակամարտությունների կարճատև լուծումներին հաջորդում են երկարատև տառապանքները, ինչի հետևանքները ծանր ազդեցություն են ունենում երկրների համար։ Նա նշել է, որ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական պատանդների հարցերը կքննարկի ոչ միայն իր երկրի, այլև միջազգային գործընկերների շրջանակում։ Նախագահը շեշտել է, որ տարածաշրջանի հանդեպ բարի կամք ունեն և որակյալ կայունություն են ակնկալում։ Նրա խոսքով յուրաքանչյուր երկրի համար այս բարդ ժամանակներում կարևորն ինքնությունն ու դիմագիծը պահելն է, հատկապես Հայաստանի և Չեռնոգորիայի ոչ մեծ երկրների դեպքում։